Հավատացեք, Հայաստանից դուրս էլ հայը հայ կմնա, եթե մնաց կապված իր ցեղի ճակատագրին, իսկ դրա համար օր, ժամ, վարկյան առաջ հայոց բարարաներից սրբենք հայրենասեր և հայրենասիրություն սնամեջ բարերը, հայրենիքին, որ ասել է և ցեղին, վայել է խոր պաշտամունք, նրան հայրենապաշտներ են պետք, որպիսին դառնում են ցեղը, միայն ցեղը դավանողները։ Ընդունիմ, թե մեր նախորդները եթե ստրուկ չդառնային իրենց եղբայրան մեր եսականության, ապա մենք դարերով օտարի ստրուկը պիտի չլայինք։ Կընդունիմ, որ հայության ծերացած մեղքերը ավելի նպաստած են Հայաստանի կործանումին, քան պարբերաբար մեր երկիրը ներխուժող օտարներու սուրը։ Սեղմ ասած, հայությունը այսօր իր անհամեր աշխանցյալի մեղքերն է, որ կքավե։